Այսօրերին հանրությանը հուզող կարևոր հարցերից մեկը պարենային անվտանգության խնդիրներն են։ Տարատեսակ գնահատականներ կան արդեն, որ ռազմական գործողություններն Ուկրաինայում համաշխարհային տնտեսությանը կանգնեցնելու են հենց այս մարտահրավերի առաջ։ Բնականաբար Հայաստանը որպես ներգրող երկիր ևս չի շրջանցում և զերծ չի մնում հնարավոր նմանատիպ մարտահրավերներից։ Հայ հանրությունն ունի օբյեկտիվ անհանգստություններ և դրանց որոշակի խոճապային դրսևորումներին արդեն իսկականապես է ակնախոր։ Թե որքանով էին այդչափ անհանգստություններն արդարացված, ինչ գործողություններ իրականացվեցին կամ կարող էին իրականացնել սպառողի վարքագիծը, նմանատիպ վարքագիծը մեղմելու համար, առանձին ուսումնասիրության հարցը։ Բայց այս համատեքստում կարևորում ենք Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի կողմից ընդունված նոր փաթեթը Եվրասիական տնտեսական միասնական շուկայի համար։ Ինչ է ենթադրում այն։ Շուրջ 938 ապրանքատեսակների մաքսային դրույքաչափերի զրոյացում։ Եվս որոշ ապրանքատեսակների համար մոտ ապագայում նմանատիպ որոշում կընդունի Եվրասիական տնտեսական հանձնաժողովի կոլեգիայի մարմինը։ Հիշեցնենք, որ նախորդ ամիս ԵԱՏՄ-ում նմանատիպ որոշում ընդունվեց շուրջ 400 ապրանքատեսակի համար։ Անդրադառնալով այս գործողությունների էֆեկտներին, ի սկզբանե նշենք, որ նպատակը Եվրասիական տնտեսական միասնական շուկայում սոցիալական նշանակության ապրանքների ապահովումն է։ Իսկ ազդեցությունների մասով նշենք մի քանի ուղղություն։ Առաջինը մաքսադրույքների զրոյացումը ազդեցություն կունենա ներգրվող ապրանքների գների վրա։ Սա չի նշանակում իհարկե, որ այս փաթեթի ներքո դիտարկվող ապրանքների գները չեն բարձրանա, սակայն գնաճի որոշակի մեղմացում կարելի է ակնկալել։ Մյուս կողմից հենց պարենային անվտանգության խնդիրն է, որի մասին խոսեցինք։ Այս գործողությունները, ինչպես նաև Եվրասիական տնտեսական միությունում առաջին անհրաժեշտության կամ պարենային նշանակության ապրանքների կվոտավորված կարգավորված շրջանառությունը զուգահեռաբար կարող են աշխատել ի նպաստ պարենային ապրանքների դեֆիցիտ չունենալու նպատակին։ Մյուս ազդեցությունը իհարկե մաքսադրույքերի զրոյացումներից բյուջեների եկամուտների նվազումն է, որը իհարկե բացասական է, սակայն հաշվի առնելով, որ կշերքի մյուս նժարին պարենային նշանակության, առաջին անհրաժեշտության նշանակության ապրանքների ապահովումն է, բնականաբար այս գործողությունն արդարացված է։ Եվ իհարկե, անդրադառնալով այս գործողությանը, կարող ենք նշել, որ Եվրասիական տնտեսական միության առևտրաշրջանառության զարգացմանն նպաստ կաշխատի։ Եվ այս պարագայում անդամ երկրները, այդ թվում Հայաստանը, ևս կարող է դրական ազդեցություն ունենալ, չնայած որ նմանատիպ գործողությունները կարճաժամկետ են, բայց ակնկալվող դրական ազդեցությունը կարող է լինել շատ ավելի երկարաժամկետ։ Մասնավորապես ներմուծման ծավալների ավելացման հաշվին, տեղական արտադրանքի մրցունակության բարձրացման տեսքով, ինչպես նաև արտահանվող ապրանքների ծավալների մեծացման տեսքով։